մեր վերջերս Արցախի մշակութային ժառանգության պահպանման և պաշտպանության հարցով Եվրոխորհրդարանում տեղի ունեցած քննարկումը և քվեարկությունը, որը ջախջախիչ մեծամասնությամբ ընդունեց այդ բանաձևը, վկայում է այն մասին, որ Արցախյան հիմնախնդիրը մնում է միջազգային և հատկապես եվրոպական ատյանների ուշադրության կենտրոնում. Հատուկ ուզում եմ նշել, որ մեր գործընկերները, եվրոպական կուսակցության գործընկերները Եվրոխորհրդում թվով 103 հոգի միացել էին այդ բանաձևի ընդունմանը. Այս կապակցությամբ կուզեի առաջարկել Եվրոինտեգրման հանձնաժողովին պատրաստել, քննարկել, պատրաստել և առաջարկել ազգային ժողովի բանաձև, առաջարկ, կոչ, պահանջ Եվրոխորհրդին ուղղված, որպեսզի որևէ քաղաքական, դիվանագիտական, առավելևս տնտեսական պայմանագիր Ադրբեջանի հետ չկնքվի, մինչև որ ազատ չարձակվեն հայ ռազմագերիները, մինչև որ ուղղություն կերպով և ակնհայտ կերպով չհարգվեն, չպաշտպանվեն, չերաշխավորվեն Արցախահայության ինչպես ազգային ինքնորոշման, այդպես էլ մարդու իրավունքների այդ ամբողջ համալիրը։ Կարծում եմ, որ ստեղծված իրավիճակում շատ տեղին կլինի, եթե Եվրոինտեգրման հանձնաժողովը ներկայացնի այդ պահանջը կամ կոչը, չգիտեմ ինչպես կբանաձևեք դա, ազգային ժողովին, որպեսզի դա ներկայացվի Եվրոխորհրդարանին, հատկապես իմ կարծիքով դա կարևոր է ստեղծված և շատ արագ փոփոխվող իրավիճակում, երբ մեր այսպես կոչված ռազմավարական դաշնակիցը իր մոտալուտ պարտության ենթատեքստում հնարավոր է, որ դուրս բերի զորախումբը Արցախի զավթված տարածքներից, և դա կստեղծի խիստ անհրաժեշտություն հակադրել դրան որևէ այլ, և ես կարծում եմ այստեղ խոսքը կարող գնալ միայն միջազգային երաշխիքների մասին, ուստի այս նախաձեռնությունը լավ նախապատրաստական դեր կխաղա մեր հետագա քայլերի համար, այսքանը շնորհակալ եմ։